Բարի երեկո, Հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունը, թե իբր հուլիսի 15-ի լույս 16-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղղությամբ, հապատեղեկացություն է։ Այս մասին հայտում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Միևնույն ժամանակ պաշտպանական գերատեսչությունը նշում է, որ հենց ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումներն են տարբեր, այդ թվում խոշոր տրամաչափի իրազեկային զինատեսակներից կրակ բացել հայ-ադրբեջանական սահմանի նշված հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմի պատասխանատվություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է, ասվում է նախարարության հաղորդագրությունում։ Թբիլիսիում այսօր Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլիի հյուրընկալությամբ հանդիպել են Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանը եւ Ջեհուն Բայրամովը։ Հանդիպան ընթացքում Արարատ Միրզոյանը եւ Ջեհուն Բայրամովն անդրադարձել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման առնչվող հարցերի լայն շրջանակի։ Կողմերը քննարկել են այս առումով նախկինում ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը եւ մտքեր փոխանակել հետագա հնարավոր քայլերի շուրջ։ Նախարար Միրզոյանը վերահաստատել է հայկական կողմի տեսակետն առայն, որ տարածած շրջանում կայուն եւ տևական խաղաղության հասնելու ճանապարհին կարևոր է Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորումը եւ այս համատեքստում ընդգծել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի եւ փորձի օգտագործման կարեւորությունը իր միջազգային մանդատին համապատասխան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարը շեշտել է հումանիտար խնդիրների, այդ թվում հայ ռազմագերիների ազատ արձակման ու հայրենադարձման եւ անհետ կորած անձանց ճակատագրերի պարզաբանման խնդիրների հասցեագրման կարեւորությունը։ Արձանագրվել է շփումները շարունակելու կողմերի պատրաստակամությունը։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին անդրադարձել է Թբիլիսիում անցկացված Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպմանը։ Շատ հպարտ եմ տեսնել, որ Թբիլիսին հանդիսանում է Հայաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպման վայր։ Վստահ եմ, որ տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն հաստատելու մեր համատեղ ջանքերն արդյունք կտան։ Թվիթերի իր միկրոբլոգում նշել է Վրաստանի արտաքին գործերի նախարարը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Թբիլիսի աշխատանքային այցի շրջանակներում հանդիպում է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի հետ։ Հանդիպանը ընդգծվել է տնտեսական համագործակցության ամրապնդման համար համապատասխան քայլերի իրականացման նշանակությունը եւ կարեւորվել հայ-վրացական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքը։ Քննարկվել են Վրաստանի տարածքով տարածիկ բեռնափոխադրումների իրականացման գործընթացի դյուրացման եւ տարածման հնարավորությունների ընդլայնման հետ կապված հարցեր։ Հանդիպան ընթացքում զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային անվտանգության եւ կայունության մի շարք հարցեր։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Վարչապետ Փաշինյանը մասնակցել է ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի կազմավորման 30-ամյակի նվիրված հանդիսավոր միջոցառմանը։ Ներկային եղել նաեւ պաշտպանության նախարար, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ոստիկանության պետը։ Վարչապետը շնորհավորել է ծառայողներին սահմանապահ զորքերի կազմավորման 30-րդ տարեդարձի առիթով։ Ընդհանրապես, ինչպես ցանկացած երկրում, Հայաստանի Հանրապետությունում էլ սահմանապահ զորքերը համարվում են զինված ուժերի մաս։ Եվ մեր ողջ պատմության ընթացքում Երրորդ Հանրապետության սահմանապահ զորքերը իրենց նպաստն են բերել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, անվտանգության պահպանմանը եւ մեր բանակի հետ կատարել են այն խնդիրները, որոնք դրված են եղել բանակի առաջ։ Բայց ուզում եմ ընդգծել, որ զուտ գաղափարի հայեցակարգի առումով սահմանապահ զորքերը ընդհանրապես խաղաղության սիմվոլ են եւ խաղաղության խորհրդանիշ, որովհետեւ այն սահմաններում, որի պահպանությունը հանձնված է սահմանապահ զորքերին, սովորաբար համարվում են խաղաղ սահմաններ, որտեղ ենթադրվում է, որ այդ սահմանների ուղղությամբ գտնվող երկրների, պետությունների հետ կնքված է բարեկամության պայմանագիր կամ խաղաղության պայմանագիր, եւ սա շատ կարեւոր հանգամանք է արձանագրելու։ Ես ինչպես ասացի, մեր սահմանապահ ծառայությունը, սահմանապահ զորքերը ըստ էության իրենց կազմավորումից ի վեր միշտ չէ եւ ամենուր չէ, որ այս գործառույթի տրամաբանությամբ են գործել։ Մենք գլուխ ենք խոնարհում, երբ հարգանքի տուրք ենք մատուցում սահմանապահ զորքերի այն ծառայողներին, ովքեր ընկել են հանուն հայրենիքի։ Բայց եթե ուզում եմ կրկին ընդգծել, որ
Հենց այս է մեր քաղաքականության տրամաբանությունը, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները առանց բացառության հանձնվեն սահմանապահ զորքերի հսկողությանը եւ բանակի ստորաբաժանումները վերադառնան մշտական տեղակայման վայրեր եւ հենց զինված ուժերի տրամաբանության մեջ հենց այս նկատի ունենք խաղության օրակարգ ասելով հենց այս նկատի ունենք երբ որ արձանագրում ենք որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որդեգրել է խաղության օրակարգ իհարկե մենք հասկանում ենք թե ինչ բարդությունների հետ է այս ամենը կախված շատ է քննարկվում այն որ այո մեզ պետք է խաղություն բայց ոչ ցանկացած գնով բայց ոչ ամեն գնով ընդհանրապես որևէ բան պետք չէ որևէ մեկին ամեն գնով կամ ցանկացած գնով որովհետև ամեն ինչ ունի իր գինը եւ խաղության կարելի է հասնել ոչ թե ամեն ինչի գնով ոչ թե ամեն գնով այլ հենց խաղության գնով ես այս առիթով այս ամենը ասում եմ ընդգծելու համար մեր քաղաքականության ուղղությունը եւ ցանկությունը բայց նաեւ արձանագրելով որ այս նպատակին հասնելու համար մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, շատ բարդ եւ դժվարին ճանապարհ ունենք անցնելու։ Ցավոք սրտի, մեր երկրի առաջ կանգնած անվտանգային մարտահրավերները ոչ միայն լուծված չեն, այլև դրանք շարունակում են մնալ մտահոգիչ եւ մենք բոլորս պիտի աշխատենք առաջին հերթին քաղաքական ռեկավարությունը երկրի, որเปզի ապահովեն կայունություն եւ խաղաղություն մեր երկրի սահմանների երկայնքով, բայց մեծ հաշվով մեր ռազմավարական նպատակը հենց դա է։ Հայաստանի Հանրապետության բոլոր սահմանները հանձնել սահմանապահներին։ Բայց այս պահին խոսելով ապագայի մեր տեսլականի մասին, ուզում եմ ընդգծել այսօրը եւ անցյալը։ Պիտի եւս մեկ անգամ մեր խոնարհումը, մեր հարգանքի տուրքը բերենք սահմանապահ զորքերի բոլոր այն ծառայողների, ովքեր ընկել են հանուն հայրենիքի եւ հանուն ապագայի։ Վարչապետը հայրենիքի սահմանները պաշտպանելիս ցուցաբերած խիզախության եւ նվիրումի համար հանձնել է պետական պարգևներ։ Վարչապետ Փաշինյանը նաեւ ծաղիկները խոնարել հանուն հայրենիքի զոհված սահմանապահների հիշատակին նվիրված խաչքարի մոտ հարգանքի տուրք մատուցելով նրանց հիշատակին։ Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ընդունել է Ռուսաստանի տրանսպորտի նախարար Վիտալի Սավելյովի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպան ընթացքում քննարկվել են օթային եւ ցամաքային տրանսպորտին առնչվող հարցեր, քննարկվել են միջազգային ավտոմոբիլային բեռնափոխադրումների Վելին Լարսի անցակետի բեռնաթափման, ինչպես նաեւ երկաթուղային փոխադրումներին առնչվող հարցերը։ Քննարկվել է նաեւ ճանապարհաշինության ոլորտում համագործակցության հնարավորությունները։ Հանդիպումից հետո Ռուսաստանի պատվիրակությունը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի ուղեկցությամբ այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ ապա նաև Սերգեյ Փարաջանովի թանգարան։ Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր ռազմավարություններից մեկը տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը մշտական աջակցությունն է, այդ մասին հայտարարել է Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարի հետ հանդիպմանը։ Նրա խոսքով ներմուծվող անվտանգությունը չի համապատասխանում տարածաշրջանի պետությունների երկարաժամկետ շահերին։ Շամխանին անթույլատրելի է համարել այն գործողությունները, որոնք կարող են հանգեցնել տարածաշրջանում անկայունության եւ աշխարհակաղակական փոփոխությունների։ Մենք դիմակայում ենք ցանկացած գործողության, որը կհանգեցնի տարածաշրջանի անվտանգության եւ գենետիկայի փոփոխությունների, նշել է Պաշտոնյան։ Այժմ համար այսքանն ենք նախատեսել, օրը կամփոփենք ժամը 22-ին հորիզոնի գլխավոր թողարկմանը առայժմ։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։